Մեր Բագրատունյաց, Բագրատունի արքաների շիրիմներն են այստեղ ամփոփված, եզակի թագավորական շիրիմներ են։ Եվ ինչպես ասել եմ առաջին վարկյանից, մեր այս երթը նաև հայրենաճանաչության նշանակություն ունի, իր բովանդակությամբ լինելով ազգային, հոգևոր, այնինչ ճշմարիտ է մեկ խոսքով, այնինչ այսօր փորձը արում փոխարինել որոշակի չարժեքներով։ Այո, այս երթը նաև արժեքների երթը։ Եվ մենք պիտի հաստատենք ու վերահաստատենք մեր հավատարմությունը, թե մեր ժառանգությանը, թե մեր ունեցած ամբողջ ինքնության, ինքնադրսևորմանը որևէ ժամանակ պատմության ընթացքին, եւ թե այսօրվա մեր ճշմարտության եւ լույսի եւ ինչպես ասել եմ, հաշտության, լայն հաշտության հասարակական ճանապարհին եւ մեր գալիք սերնդին, որոնք պետք է այսօրվա ծանր պատասխանատվության բեռը չկրեն երբեք։ Ուրեմն այս շիրիմների առջև եմ վերստին ուզում հաստատել, մեր այս շարժումը, զերծը որևէ տեսակի, որևէ կերպի, որևէ ձևի ու եղանակի տարատեսակ գունավորումներից կլինի դրսից, թե կլինի ներսից, որևէ կուսակցական, որևէ կազմակերպության, որևէ տեսակի, սա ժողովրդի, ժողովրդային, պարզ ազգային հոգևոր ընկալումներով ապրող, հայրենիք ունեցող մարդկանց շարժումը, նրա մեջ կլինեն և կուսակցականներ, և ոչ կուսակցականներ, և ապակուսակցականներ, և հասարակական գործիչներ, և մշակութային գործիչներ, և արվեստի գործիչներ, և հոգևորականներ, և աշխարականներ, և փոքր, և մեծ, և հայր ու որդի, և մայր ու մանուկ, բոլոր շերտերը, նրանք, ովքեր հայրենիք ունեն։ Եվ սա առաջին անգամ լինելով ուղղակի ասում եմ, երեք ամբողջ օրվա ընթացքին թեպետ ոչ մի արժեք չունեն իրենք, բացարձակ արժեք չունեն, բայց վերստին ուզում եմ հաստատել, ուղղակի այդ մարդկանց եմ ասում, և իրենց տերերին, փողով սնվող մարդկանց, որոնց համար ոչ հայրենիք կա, ոչ սրբություն կա, ոչ արժեք կա, ոչ վեհություն կա, ոչ նպատակ կա, ոչ տեսիլ կա, միայն փող, ստամոքս և վաճառված հոգիներ։ Ձեզ համարել է այս շարժումը, ձեզ էլ ազատագրելու այդ կապանքներից։ Եվ հստակ ասում եմ, նայելով հստակ ասում եմ, երբեք չփորձեք որևէ կերպով, որևէ կերպով, փորձեք էլ նշանակություն չունի, բայց վերստին ուզում եմ հաստատել, այն օրակարգը, որ մենք թելադրել ենք և թելադրում ենք ճշմարտության մասինը, վերստին եմ կրկնելու, լայն հասարակական շերտերի հաշտության մասինը, ընտանիքներում հաշտության մասինը, փողոցում հաշտության մասինը, գործատեղիում հաշտության մասինը, վախերի վերացման մասինը, ազատ ապրելու տեսիլքով մարդկանց մասինը, իղձերի, երազանքների, լույսերի իրականացման մասինը, կյանք դարձնելու մասինը, մեր հայրենիքի մասինը և մեր Տեր Աստծու օրհնության մասինը։ Ձերը, հենց այդպես պիտի ասեմ, ձերը, որով դուք սնվել եք և սնում եք այլևս 6 տարի շարունակ չարիքի, ատելության, թշնամության, քաոսի, միմյանց թշնամացնելու, մարդկանց դարձնելու իրար ողերիմ թշնամիներ, ատելության գործիքներ, մարդկանց իրենց ճշմարիտ նկարագրից և երեսից զերծելով և դարձնելով կեղծ ուղակի պրոֆիլներ, ոչ մի արժեք չտալով մարդուն, ոչ մի գնահատական չտալով մարդուն, դարձնելով ձեր ձերքի խաղալիքը, ուղակի խաղալիքը, սատանայի գործիք լինելով։ Այո, ես հենց հոգևոր տերմինաբանությամբ եմ ասելու, որովհետև այդպես է մեր կյանքը, չկա հոգևոր բովանդակություն, չկա ոչ մի տեսակի այլ արժեք, որի վրա կկառուցվի մեր կյանքը։ Սա միանշանակ է, և ինչպես ասել եմ ու կրկնում եմ, մեր իղձերը, մեր երազանքները պետք է ավելի մեծ լինեն, քան մեր կյանքը։
չեն կարող սահմանափակվել մեր մի փոքրիկ կյանքի օրերի մեջ, չեն կարող։ Եվ հետևաբար վերստին ուզում եմ կրկնել, ձեր լեզվով եմ ուզում ասել, ներեգություն, ձեզ խելոք պահեք, ձեզ պարզապես խելոք պահեք, ուղակի խելոք, զղջացեք, ապաշխարեք, ինքնաքննեք, հեռացեք բոլոր տեսակի մեղքերից, տարատեսակ մեղքերից, այն բոլոր մեղքերից, որոնք առնչվում են ձեր հոգուն, մարմնին և մտքին։ Սա հստակ ասում եմ ձեզ, Երանի որ աչք առաջ կասեմ ձեզ, և որև է մեկը չի կարող ոչ քարն ետել, ոչ ցեխն ետել, որև է մեկը, չարիքի գործիք որև է մեկը չի կարող։ Սա ուղակի վերջին անգամ անդրադառնում եմ, որպեսզի հետագայում այլևս չանդրադառնամ։ Ոչ թե որ որևէ կերպով մեզ նեղացրել են, նեղել են կամ ինչ-որ բան ասել, 3 ամբողջ ժամանակը ճշմարիտ մարդիկ, ճշմարտությունը ընդունող մարդիկ, լինի համացանցում, լինի փողոցում, եւ հատկապես համացանցում, եւ դրանից բխած փողոցում արտահայտել են, արտահայտում են իրենց սրտից բխածը, լույսին գնալու ցանկությունը, հաշտություն ունենալու ձգտումը, սեր տարածելու մեծ տենչը, որից զրկվել ենք մենք, սիրած զրկվել ենք այս երկրում, մեր երկրում, մեր սեփական երկրում, մեր ջրից ավելի արյուն տեսած երկրում, չի կարող այդպես լինել։ 3 գիշեր նորից եմ ասում եւ վերստին հաստատում եմ մեր մեծ սուրբի Մովսես Խորենացու խոսքերը, ազգ, որ վեհագույնն ես հյուսիսական ազգերի մեջ, վեհագույն, ոչ այլինչ, վեհագույն, արժեք տուր քեզ, արժեք տուր քո գոյությանը, արժեք տուր այդ գոյությունից բխած քո վարքագիծը փոխելուն, քո միտքը փոխելուն, քո միտքը ու պահելու քո հայրենիքի եւ քո Աստծու պատգամի եւ օրհնության վրա։ Այս չակնկալիքների պայքարը, շարժումը, այս անմահության երթը, այս երթը տալու է մեզ մեկ բան, պատիվ եւ հայրենիք։ Գողացված մեր ուրախության եւ անպատվության այս ժամանակներում մենք վերականգնելու ենք մեր պատիվը եւ մեր հայրենիքը, եւ առաջին հերթին այն կոչված ենք վերադարձնելու մեր մեծերին, մեր նախնիներին, որոնց ականջալուրը ապրել ենք եւ ապրում ենք եւ ապրելու ենք, ինչքան էլ փորձվի սեպ խրել մեր միջև, և մեր նահատակ հերոս զավակներին, ովքեր այդ երազանքով, այդ պատվով և այդ իղձով իրենց կյանքը ընծայեցին, արյունը հեղեցին մեր կյանքերի համար, պատվի և հայրենիքի համար, հանուն հայրենիքի և հանուն Աստծու։ Աստված օրհնի բոլորին։